Vágarsak Jakobjan. Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ ասել, որ պարոն Միրզոյան ձեր առաջարկը միանշանակ ողջունելի է եւ այն տեղավորվում է իշխանության որդեգրած քաղաքականության տրամաբանության շրջանակներում։ Ինձ համար զավեշտալի էր այն բովանդակությունը, որ տրվեց այս օրինագծի քննարկմանը, և ընդհանրապես անհասկանալի էր այն ձևակերպումները, որ հնչեցին, մասնավորապես ընդդիմության տունը կռիվ գցելու իմաստով, և եթե չկա մեծամասնություն, այսինքն մենք ունեինք իրավիճակ, երբ ընդդիմությունը ընդհանրապես ներկայացված չէր, հիմա այս օրինագծից հետո ունենալու ենք իրավիճակ, որ ընդդիմությունը որոշակիորեն ներկայացված է լինելու, այսինքն այստեղ դուք տեսնում եք խնդիր, որ ընդդիմությունը որոշակիորեն ներկայացված է լինելու։ Սա վատ մեսիջ է, չափազանց վատ մեսիջ է, և քաղաքական մշակույթի ձևավորման առումով նման է շատ պրիմիտիվ մի իրավիճակի, երբ ընտանիքներ կա, որտեղ որ երկու եղբայր չեն կողմնորոշվում հեռուստացույցը որ ժամին ով նայի, հայրը բռնում պուլտը ջարդում է այդ հեռուստացույցի, ասինքն սա ծիծաղալու իրավիճակ, պայմանավորվեք, իրար հետ առաջադրեք թեկնածու, սա չափազանց լավ լուծում է, և այստեղ կարևոր է նաև ընդդիմության քվեարկությունը, առաջինից երկրորդ ընթերցում կա, հարցեր կա, ես էլ հարց ունեի, բարձրացրեցի, կարելի է քննարկել, չէ՞, այդ ամբողջ հարցերը, ինձ համար անհասկանալի կլինի, եթե ընդդիմություն տարիներ շարունակ ասելով վերահսկողական լծակների մասին քվեարկի դեմ, այսինքն մենք ունենալու ենք իրավիճակ, որ իշխանության նախաձեռնությունը քաղաքական մշակույթի ձևավորման առումով ընդդիմության համար ոչ ընկալելի է, իսկ սա չափազանց վտանգավոր և սխալ է, ես կարծում եմ, որ ընդդիմությունը պետք է լավ մտածի և օգտվի այն հնարավորությունից, որ ընձեռնում է քաղաքական մեծամասնությունը ընձեռում է քաղաքական մշակույթի ձևավորման առումով, ես կարծում եմ, պետք է կոմքը վերարկեք և առաջինից երկրորդի ժամանակ, եթե ունեք հարցեր, այդ հարցերի մասին բարձրաձայնեք, շնորհակալ։